Արցախի հանրային ռադիոյի եթերում վերնատուն գրական գեղարվեստական հաղորդաշարն է։ Տաղավարում աշխատում է Վարդուհի Բաղդասարյանը, ռեժիսորական վահանակի մոտ Ռոմելա Պետրոսյանն է։ Մեր գրասեր բարեկամներ օրվա եթերաժամին տաղավարում հյուրընկալել ենք գրող, գրականագետ, Երևանի Եղիշե Չարենցյան վանգրականության և արվեստի թանգարանի տնորեն Կարով Արթանյանին։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Պարոն Վարդանյան, ինչ ասել է գրականության եւ արվեստի թանգարան, գրականությունը միթե ունի թանգարան, միթե կարող է ունենալ թանգարան։ Իհարկե, պայմանական է, ամեն ինչ պայմանական է, մեր դեպքում առավել եւս հարաբերական է։ Երկու խոսքով փորձեմ ասել, գրականության եւ արվեստի թանգարան, որ ճիշտ է, իրավակազմակերպական կարգավիճակը թանգարան է, այդպես է գրանցված, այդպես է հայտնի, բայց թանգարան է 5%-ով, 4%-ով, այնքան որքան մենք ցուցադրական մակերես ունենք։ Հիմնականում այս հաստատությունը իրենից ներկայացնում է գիտական արխիվային բնույթի հիմնարկ։ Այստեղ են պահպանվում վերջին 300 տարիներին ստեղծագործած գրականության եւ արվեստի երեք ճյուղերի, այսինքն գրականություն, թատրոն, կինո, երաժշտություն, այդ ասպարեզներում ստեղծագործած հայտնի եւ երևելի, նաեւ քիչ հայտնի, ինչ անուն որ հիշեք, բոլորի արխիվները, ամբողջական կամ մասնակի, եւ շարունակաբար համալրվում են, մշակվում են, ցուցադրվում են, շրջանառվում են հնարավոր բոլոր միջոցներով։ Այսինքն հիմնական մեր զբաղմունքը գիտական բաժիններն են, 4 գիտական բաժինները, որտեղ գիտաշխատողները զբաղված են այդ արխիվների մշակումով, հետո մշակված արխիվը պահպանվում է ֆոնդում եւ այնտեղից շրջանառվում է։ Ասեմ նաեւ, որ այսօրվա դրությամբ խոսքը մոտ 1.5 միլիոն թանգարանային առարկայի մասին է, որ պահպանվում է ֆոնդերում, եւ պետք չէ հասկանալ միայն փաստաթղթեր, ձեռագրեր, պարտիտուրաներ կամ լուսանկարներ։ Այն ամենը, ինչ որ առնչվում է մարդու հետ, մասնավորապես ստեղծագործած կամ ստեղծագործող մարդու հետ, կլինի հագուստ, անձնական կամ բեմական կահույք, հուշանվերներ, նաև գրադարաններն են իրենց արխիվի հետ հանձնել, սպասք եւ այլն, զենքեր, այո, ամեն ինչ։ Պարոն Վարդանյան, գիտեք, հետաքրքիր է, յուրաքանչյուր թանգարան ինչպես է ձևավորվում եւ ինչպես են հայտնվում հենց այդ նյութերը տվյալ թանգարանում։ Դժվար է կենտրոնացնել 300 տարվա հայտնիների, երևելինների, ձեր ասած արխիվային նյութերը եւ ամբարել մի օբյեկտում, որտեղ բաժանվում են բաժինների, կենտրոնների եւ ուսումնասիրվում են տվյալ առարկաները, տվյալ թանգարանային նմուշները։ Ինչպես է ձևավորվել թանգարան, հատկապես խորթային տարիներից է երևի գործում, ու դրանից առաջ էլ 200 մոտարապես տարի առաջվա նյութերը ինչպես են հայտնվել այստեղ։ Հետաքրքիր հարց եք տալիս, ափսոս հաղորդաժամի ընթացքում պիտի փորձեմ հնարավորինս սահմանափակ։ Ակունքները թանգարանի տանում են մինչև խորթային առաջին տարիները, կոնկրետ 1921 թվական, երբ որ Հայաստանում հիմնվեց կուլտուր պատմական թանգարանը, եւ մեր անվանի հայագետներից պատմաբան բանասեր Երվանդ Շահազիզը բերեց նոր Նախիջևանից Տոնի Ռոստովի տասնյակ եւ ավելի արժեքավոր արխիվներ, ապա տեսեք Միքայել Նալբանդյան, Ռաֆայել Պատկանյան, Սմբատ Շահազիզ եւ այլ, փոխադրեց խորհրդային Հայաստան, եւ այդ հիմքով կուլտուր պատմական թանգարանում ստեղծվեց գրական բաժինը, գրական թանգարանը, եւ ընթացքում սկսեց համալրվել, հարստանալ 30-ական թվականներին արդեն, երբ որ գործում էր արդեն կոնսերվատորիան, այնտեղ ստեղծվեց Ռոմանոս Մելիքյանի անվան կաբինետը, որտեղ ամբարվում էին երաժշտության ասպարեզում ստեղծագործած մեր երևելիների արխիվները, եւ համալրվեց, հարստացավ, մի ամբողջ թանգարան դարձավ։ Զուգահեռ Գեղարվեստաթատերական ինստիտուտում Սարգիս Մելիքսեթյանը բացեց թատերական թանգարանը այդ ասպարեզի գործիչների արխիվները։ Ահա որ արդեն ամեն մեկը այս երեք ասպարեզում նյութերը շատացան, եւ Սփյուռքից էին համալրվում, եւ տեղում, Արցախից եւ այլ, 50-ականներին խորհրդային Հայաստանի կառավարությունը կամ մինիստրների խորհուրդը որոշում կայացրեց այս երեք հավաքածուները միավորել եւ ստեղծել առանձին գործող կազմակերպություն՝ գրականության եւ արվեստի թանգարան անունով։ Ընթացքում նաեւ կինոարխիվները առանձին բաժին ստեղծվեց,
Եվ 67 թվականին, երբ որ մեր ժողովուրդը ամբողջ հայությունը նշում էր Եղիշե Չարենցի 70-ամյակը, պետական հանձնաժողովում առաջարկ եղավ գրականության և արվեստի թանգարանը 70-ամյակի առթով կոչել Չարենցի անվամբ։ Շահարկում են հաճախ դա լավ էր թե վատ էր, որտեղ Չարենցը այսօրվա դրությամբ թանգարանի ֆոնդերում պահպանվող 1200 հեղինակների արխիվներից մեկն է ընդամենը Եղիշե Չարենցի արխիվը, որպեսզի չվրթովեն, որ ինչպես մեր մեծահանճար Չարենցը 1200-ից մեկն է, իսկ մնացածները Հովհաննես Թումանյանն է, Ավետիք Իսահակյանն է, Մահարին է, Փափազյանն է, Ռաշա Ներսիսյանն է, այսինքն մեկը մյուսից երևելի գործիչներ։ Իսկ մեկ կլինեն առիթներ, գուցե եղել են եւ նաեւ կլինեն առիթներ մեր մեծերի անուններով անվանակոչել արվեստի, գրականության, մշակութային օջախներ, եւ այդտեղ որևէ վատ բան չկա, կարծում եմ։ Բացարձակ վատ բան չկա, առավել եւս երբ խոսքը տիեզերական Եղիշե Չարենցի մասին է։ Պարզապես այս բնույթի հաստատությունը, որտեղ ամբարված են վերջին, ինչպես ասացի, 300 տարիների գրեթե բոլոր մեր խոշոր գործիչների արխիվները, որքանով է ճիշտ կոնկրետ մեկի անունով կոչելը, խնդիրը սրա մասին է։ Առավել եւս երբ որ շատերը լսում են Եղիշե Չարենցի անվան, պատկերացնում են տուն թանգարանը, ինչպես նաեւ ես պայմանավորվում էի եւ քիչ էր մնում գնայի հենց տուն թանգարանը։ Պարոն Վարդանյան, գրականության մասով մենք ինչ կարող ենք դիտել թանգարանում, մի փոքրիկ ռադիո էքսկուրս կազմակերպենք ձեզ հետ, թե ինչ ունենք թանգարանում գրականության մասով, գրականության նյութեր որպես այդպիսին։ Ասածս այդ 1.5 միլիոն միավոր թանգարանային առարկաների արխիվային փաստաթղթերի գրեթե կեսը առնչվում են հենց գրականությանը, գրողներին, գրականագետներին, գրական դպրոցներին։ Իմիջայլոց հայ իրականության մեջ գործած գրեթե բոլոր անվանի ճանաչված դպրոցները, Ներսիսյան Վարժարան, Գևորքյան Չեմարան, Սանասարյան, Լազարյան, հիմնականում այդ դպրոցների արխիվներն են այստեղ պահպանվում։ Հիմա մենք ունենք ցուցադրական որոշակի մակերես, ընդամենը 5 մեծադիր ցուցասրահ։ Պատկերացրեք, հիմնանորոգումից անմիջապես հետո այդ ցուցադրությունը մենք պիտի կազմակերպեինք։ Եվ ինչ անենք, ես որ հիմա հիշում եմ այդ ստեղծագործական շահագրգիռ բանավեճերը, քննարկումները, որ հաճախ վերածվում էին թունդ վեճերի, բնականաբար, քանի որ գրական մասը շատ ավելի մեծ է ծավալով եւ օվանդակությամբ, այդ 5 սրահից 2-ը հատկացրել ենք գրականության պատմությանը, 3-ը թատրոնի պատմությանը, 4-ը կինոյին, 5-ը երաժշտարվեստին, եւ ունենք զուգահեռ նույնքան մակերես, որտեղ մի ցուցադրություն ենք կազմակերպել, պել պայմանական կոչում ենք միջին արևելքի արվեստի ցուցադրություն։ Խոսքը մեր հայրենակից Սփյուռքահայ Մարկոս Գրիգորյանի ստեղծագործությունների եւ հավաքածուի մասին է։ Ինչևէ, այդ սուղ մակերեսում երկու սրահում փորձել ենք գոնե մոտավոր պատկերացում տալ այցելուին, թե ինչ է պահպանվում մեր ֆոնդերում։ Դա 0.5%-ն է, ինչ կարող ես ցուցադրել երկու սրահում։ Բայց այնուամենայնիվ, նաև հայեցակարգը մշակելիս ես հետևել եմ հանրակրթական դպրոցների բանասիրական բուհերի գրական այդ ծրագրերին, գրականության ծրագրերին։ Ավելի պահանջարկ վայելող հավանաբար, որպեսզի բացի գեղագիտական ճանաչողական արժեք ունենալուց, նաև ուսումնական, ուսումնամեթոդական ձեռնարկ կարելի է դիտարկել։ Այլ խոսքով ասած, մեր աշակերտը Հայաստանում, Արցախում, Սփյուռքում կամ մեր ուսանողը բանասիրական բաժինների բուհերի Հայաստանում, Արցախում, ինչ գրող, գրական ասպարեզի, ինչ հեղինակ որ անցնում է, բոլորին կարող է այստեղ տեսնել իրենց ժամանակակիցների հետ, իրենց ժամանակի մեջ։ Այդ առումով շատ կարևոր է, մանավանդ մեր աշակերտների եւ ուսանողների համար ճանաչողական մեծ արժեք ունի այս երկու սրահը։ Պարոն Վարդանյան, այն որ ցուցադրելու շատ բան կա, երևի հնարավոր չէ բոլորը ցուցադրել, բայց կան նաեւ արգելված նյութեր, որոնք չեք կարող անել եւ ցույց տնել այցելուների առաջ։ Փառք Աստծո, հիմա այն ժամանակները չեն, արգելված նյութ գոնե այստեղ այդպիսի բան չկա, այդպիսի հասկացություն արգելված նյութ։ Այլ բան է, որ ինչ որ քմաճույքների, կամայականությունների եւ այլ գոնե վերջին 7-8 տարում, ինչ ինձ վստահվել է թանգարանի կառավարումը, պատկերացրեք, նույնիսկ չեմ ասում շատ ու շատ հուշային թանգարանների ես ինքս եմ հրավիրել, որ եկեք ենթադրենք Խաչատուր Աբովյանի թանգարան,
քանաքեռում, տուն թանգարանը։ Եկեք թվայնացնենք, խնդրեմ ես ամբողջ արխիվը թվային տարբերակը ես տվել եմ իրենց, որտեղ մտածում եմ, որ Աբովյանի տուն թանգարանը պետք է ամենը ունենա։ Թումանյանի թանգարանն ունենք Երևանում, Դսեղի տուն թանգարանը մեր 5 մասնաճյուղերից մեկն է, իմիջայլոց նաև 5 մասնաճյուղ ունի թանգարանը։ Նույնը կլինի Ջավախքում Վահան Տերյանը, կոնկրետ Գանձա գյուղում, իր ծննդավայրում, տարիներ առաջ Կարծախում Ջիվանու թանգարանը։ Այն հնարավոր ամեն ինչը մենք թվայնացնում ենք եւ տրամադրում ենք, որպես ունենան Ալեքսանդր Սպենդիարյանի տուն թանգարանը Երևանում։ Արգելված որևէ բան չկա, մեր ժողովրդի ժառանգությունն է եւ մենք հակված ենք, որպեսզի հնարավորինս լայն հանրությունը տեղեկանա, ծանոթանա այդ նյութերին։ Պարոն Վարդանյան, Փառք Աստծո, այսօր կա թվայնացման տարբերակը, բայց դա էլ խնդիր է, դա էլ որոշակի ֆինանսական, տեխնիկական խնդիրների հետ է կապված եւ կարողանում եք հաղթահարել։ Ունեք բոլոր նյութերի թվայնացված տարբերակները, թե դրանք դեռ ընթացքում են։ Դա կարծում եմ ոչ այնքան տևական, այլ անընդհատ process է, շարունակական process է։ Ես խոսեցի երկու խոսքով մեր գիտական բաժիններից եւ այդ 4 ասպարեզների ֆոնդապահոցներից, որտեղ ամեն ֆոնդ ունի 2 ֆոնդապահ, որ ահավոր ծանրաբեռնված ամեն օր նրանք պիտի ընթերցողներին սպասարկեն, ունենք ընթերցասրահ, որի հաճախորդներն են գրականության եւ արվեստի ասպարեզում սովորող ուսանողները, ասպիրանտները, գիտաշխատողները, լրագրողները, բոլորին պիտի սպասարկեն, նաեւ պարտավորություն ունեն ամեն ֆոնդ պիտի տարեկան թվայնացնի այսքան 1000 միավոր փաստաթուղթ։ Մենք հասել ենք այն արդյունքի, որ տարեկան արդեն շուրջ 20000 միավոր փաստաթուղթ են կարողանում թվայնացնել, թվում է, թե դա շատ է։ Տասնյակ թանգարաններ նույնիսկ 20000 միավոր նյութ չունեն, բայց մեր պարագայում դա ջրի մի կաթիլ է ծովում, որովհետև այսօրվա պահին նորից են կրկնում 1.5 միլիոն միավոր, որը գրեթե ամենուր համալրվում է։ Փառք Աստծո, մեր ամենամեծ ձեռքբերումը ես համարում եմ այն վստահությունը, որ վերջին տարիներին ձևավորվել է թանգարանի շուրջ։ Եթե նույնիսկ խորհրդային լավագույն տարիներին պիտի գիտաշխատողները գնային գրողների, արվեստագետների մոտ, նրան ժառանգների մոտ, համոզեին, որպեսզի նյութերը բերեն, հիմա շատ-շատ են բերում, որովհետև ինքս ձեռքներից բռնում եմ, իջացնում եմ ֆոնդերը, պտտասնում եմ, մարդիկ տեսնում են, ինչպես են պահպանվում, ինչպես են մշակվում ու ինչպիսի անուններ շատ-շատ են բերում, այսինքն անընդհատ համալրվում է եւ թվայնացման այդ ընթացքը հնարավորությունները առայժմ այդպիսին են։ Օրավոր ստվարանում են թանգարան այցելողների շարքերը, ես մտա Թումանյանի թանգարան, այնքան երեխաներ կային, այնքան հերթեր էին, իսկապես չեմ չափազանցնում, երկու օր հնարավորություն ունեցա մտնել ձեր թանգարանը եւ անընդհատ մարդաշատ է թանգարանն, մտնում են, դիտում են, հարցնում են, հետաքրքրվում են, իսկ ուսումնասիրողների համար բաց են այդ փաստաթղթերը, ես օրինակ, եթե ուզենամ ուսումնասիրել Չարենցի, այսինքն շրջանի ստեղծագործ ությունները, արխիվ, կարող եմ, թե կհանդիպեմ դժվարությունների։ Բացարձակ չեք հանդիպի, ավելին ասեմ, հենց այդ մշակման եղանակը մեզ մոտ ամենակատարյալն է, այսինքն ինչ նկատի ունեմ, ձեր ուզած փաստաթուղթը կամ փաստաթղթերի համալիրը ուսումնասիրելու համար ընդամենը ձեզանից պահանջվելու է կես էջանոց մի դիմում ուղղված տնօրենին, տվյալ դեպքում ինձ, որտեղ երևա ինչ հեղինակ եք ուզում ուսումնասիրել, նպատակն էլ կարևոր չէ, միայն թե հետաքրքրվող ուսումնասիրող լինի, դա մեր կարևորագույն ամենօրյա գործընթացներից մեկն է, եւ ձեզ կսպասարկեն 3-ից 4 րոպեի ընթացքում, այն որ ասում եմ մշակման այդ կատարյալ եղանակը, ամեն մշակված արխիվ ունի իր մացյանը, որտեղ բաժիններով երևում է տվյալ հեղինակի ստեղծագործությունների ձեռագրերը, առանձին բաժնով նրա գրած նամակները տարբեր հեղինակների, առանձին բաժնով նրա ստացած նամակները եւ այլ նյութեր, այսինքն մի քանի րոպե պիտի պահանջի այցելուից, որպեսզի իր նյութը ստանա եւ ընթերցասրահում աշխատի նրանց հետ։ Իսկ շատ են այդպիսիք, որոնք ունեն ցանկություն ուսումնասիրել նյութեր։ Ոչ թե շատ են, այսինքն այս նշածս ասպարեզներում գործող, ուսումնասիրող բոլոր անձինք գիտեն, եթե պիտի գրեն հոդված, դիպլոմային, կուրսային կամ ատենախոսություն կամ լրագրողները հաղորդաշար պիտի պատրաստեն այսինչ հեղինակի մասին, իրենք գիտեն, որ առաջինը պիտի թակեն այս թանգարանի դուռը, մշտապես բանուկ է եւ հիմնական գործառույթներից մեկն է, կրկնում եմ, իսկ ինչ վերաբերում է ցուցադրությանը, դա վերջին տարիներին ենք մենք
փորձել լայն հանրությանը ներգրավել նաև այդ ցուցադրական process-ներին։ Ինքներդ տեսաք, որ շենքը թանգարանի համար չի հարմարեցված։ Այո, մի քիչ անհարմարավետ է։ Այո, այդ պատճառով էլ տեսեք, արդեն սովորել են տեղը, նա մանրավանդ դպրոցականներ, ուսանողներ, պրակտիկանտներ, եթե 3 եւ ավելի դասարան է գալիս, այսինքն շենքը արդեն միջանցքների, այո, այդ նեղությունից, անձկությունից ելնելով մենք չենք կարող շատ հոսքեր ընդունել։ Այդ պատճառով, որպեսզի մարդկանց հետ չդարձնենք, շատերը առանց պայմանավորվելու են, չէ՞ գալիս։ Մենք մշակել ենք արդեն 2 տասնյակից ավելի կրթական ծրագրեր։ Եթե 3 դասարան կա սրահներում, 4-ն է կա, որպեսզի հետ չգնա, դահլիճում հրաշալի կրթական ծրագիր են մատուցում երեխաներին, այսինքն խաղ է, որի ընթացքում երեխան շատ բան ունի։ Մինչև որ մյուս դասարանը դուրս կգա, որպեսզի, հա, այդպես։ Պարոն Վարդանյան, իսկ մյուս արխիվների հետ խնդիրներ չեն ցակում երբևէ, չեն լինում այդպիսի խնդիրներ, ասենք պետական արխիվի հետ, որտեղ տնորեն Ամատունի Վիրաբյանն է, կամ քաղաքացիական ինստիտուտի հետ, կան, չէ՞, էլի պրոֆեսիոնալ օբյեկտներ, հիմնարկներ, որտեղ կենտրոնացված են։ Հետաքրքիր հարց է, մի քիչ կանոնակարգված չէ կոնկրետ մեր բովանդակային առումով նկատի ունեմ մեր գործունեությունը։ Ազգային արխիվը, գիտեք, մի ահռելիշ թեմարան, տնորենն էլ իմ լավ բարեկամը, մեր երկրի ամենահմուտ օրինակելի, ես այսպես ռիսկով եմ ասում, որովհետև շատ անուններ չեմ կարող տալ, ինչպիսին Ամատունի Վիրաբյանն է, եւ որպես հմուտ պատմաբան եւ հրաշալի ղեկավար, գործի կազմակերպիչ։ Բայց տեսեք, այնտեղ էլ չիմացող գրողները, արվեստագետները տասնամյակների ընթացքում հաճախ իրենց նյութերը տարել հանձնել են ազգային արխիվ, այնինչ գրականության եւ արվեստին առնչվող նյութերի հիմնական հասցեական այս թանգարանը։ Այդ առումով կանոնակարգման խնդիր կա, բայց դա առայժմ որևէ մեկին նեղություն չի տալիս, որովհետև մենք բարեկամական ամենաջերմ հարաբերությունների մեջ ենք, մշտական է մեր համագործակցությունը եւ Մատենադարանի հետ, եւ ազգային արխիվի հետ, եւ ազգային գրադարանի հետ։ Իսկ Արցախի հետ ինչպես են ձեր հարաբերությունները։ Մենք չունենք գրականության թանգարան Արցախում, չունենք արվեստի թանգարան, ունենք պատմաերկրագիտական թանգարան։ Այո, Արցախի հետ, դե գիտեք, Արցախը ինչպես ամեն հայաստանցու, առավել եւս ինձ համար մեր ամենանվիրական հատվածն է հայրենիքի, եթե մեր գործունեության ասպարեզը սա է, փառք Աստծո, երբեմն ափսոս ոչ շատ հաճախ գալիս են եւ հեռուստատեսությունից եւ տարբեր լրատվամիջոցներից, նաեւ ստեղծագործական միություններից, ինչով հնարավոր է մենք փորձում ենք օգտակար լինել։ Տակավին ամիսներ առաջ մի քանի անգամ մեզ այցելել են հանրային հեռուստաընկերությունից։ Այո, այսինքն հետաքրքրում էին իրենց ցակումով Արցախցի գրականության եւ արվեստի ասպարեզում գործած մեր հայրենագիտների արխիվները, ահռելի նյութ, ամենը բացել ենք, թվայնացրել ենք, տրամադրել ենք, եթե ժամանակ ունեն, տեղում են ուսումնասիրել։ Իհարկե դա բավարար չէ, որպեսզի կոչենք սերտ համագործակցություն։ Իհարկե այդ համագործակցությունը ընդլայնվելու շատ ու շատ այդպես հեռանկարներ ունի։ Ամեն դեպքում ինքս անձամբ մանավանդ Արցախ ես շատ եմ սիրում։ Ափսոս, որ վերջին տարիներին առիթը, պատեհությունը քիչ է այցելել, բայց ընդամենը մի քանի տարի առաջ գոնե այդ ասմունքի հանրապետական փառատոնը, գիտեք, որպես ժյուրիի անդամ տարին 2 անգամ ինչպիսի բերկրանքով գալիս էի Արցախ, հրաշալի ընկերներ ունեմ գրականության արվեստի ասպարեզում, այնպես որ եթե պատեհություն ու առիթ լինում է, ես բաց չեմ թողնում Արցախ այցելելու։ Միշտ սիրով համեցեք, շնորհակալ եմ, պարոն Վարդանյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Ավարտվեց Վերնատուն գրական գեղարվեստական հաղորդաշարի օրվա նոյեմբերի 18-ի թողարկումը։ Տաղավարում հյուրընկալվել էր գրող, գրականագետ, Երևանի Եղիշե Չարենցյան վան գրականության և արվեստի թանգարանի տնորեն Կարո Վարդանյանը։ Զրույցը վարում էր Վարդուհի Բաղդասարյանը, հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան։ Կհանդիպենք։